Երբ ծանր քաշային կարգում ցանկացած հարված կարող է լինել որոշիչ։ Ողջույն հարգելի մարզասերներ, կամ եկով կերազի մենամարտել տարբեր արևելյան մարտարվեսները ներկայացնող մարզիկներ։ Այսօր մենք ձեր ուշադրությանը կներկայացնենք այդ նոր սերնդի կոմից ամենագնահատված մարզաձևի մի քանի հարվածներ։ Կրկին դինամիտ հաղորդաշար և կրկին բոլորիս կողմից սիրված Կամեկի մարզումներ։ Կամեկին նվիրված այս փոքրիկ ցուցադրական մենամարտի համար շնորհակալ ենք իհարկե Արսեն Հակոբյանին, Արտուր Թադևոսյանին և հիմա Ստեֆան Բլիցլեկոյի և Մարկ Հանտի մենամարտը դիտելուց հետո կներկայացնենք մեր հաջորդ հյուրին։ Ինչպես ձեզ խոստացել էինք, ներկայացնենք մեր հյուրին, մեր հյուրն է քիչ և սիրված դերասան Արսեն Թադևոսյանը, ողջույն Արսեն։ Ինչպես ես տրամադրված Կամեկի վարժությունները սովորելու համար։ Ոնց որ մնացածը մարտական։ Հարգելի բարեկամներ, եկեք մեկ անգամ եւս դենք Մարկ Հանտի կողմից կատարած ձախ կողքից թռիչքով հարվա, որով նոկաուտի հասցրեց Ստեֆան Բլիցլեկոյին։ Եվ այն կոմբինացիան, որը մինչ նոկաուտի լինելը կատարեց Ստեֆան Բլիցլեկոն։ Աջ ձեռքի ուղիղ և ձախ ոտքի լոու քիք հարվածը։ Արսեն, ներկայացնեմ առաջին հարվածը։ Առաջին հարվածը Մարկ Հանտը կատարեց ձախ թռիչքով կողքից հարվածը, որը կատարելուց պետք է թռիչքով գազ հակառակորդին հնարավոր չափ մոտիկ տարածության վրա։ Հարգելի բարեկամներ, նույն ձևի ուժգնությամբ հարված ընդունեց Ստեֆան Բլիցլեկոն և նոկաուտի արժանացավ։ Այնուհետև ներկայացնեմ հաջորդ կոմբինացիան, որը շատ հարուստ կոմբինացիա էր, ձեռքի և ոտքի հարվածը կապելով իրար կատարեց Ստեֆան Բլիցլեկոն աջ ձեռքի և ձախ ոտքի հարվածը։ Շնորհակալ ենք քեզանից Արսեն մասնակցության համար։ Ես էլ եմ ձեզ շատ շնորհակալ, շատ լավ օր անցկացրեցի, մերսի։ Այսօր ձեզ համար այսքանը, ձեզ հետ էր Արսեն Թադևոսյանը և Հայաստանի Կամեկ Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը։ Դուք էլ մարզվեք և դարձեք աշխարհի ամենաուժեղ մզիկը, չէ՞ որ Կամեկով մարզվում է ամբողջ աշխարհը։ Ինչ հաջորդ շաբաթ ժամին իհարկե ATV հեռուստաընկերության դինամիտ հաղորդաշարի եթերում։